Բարևներ ձեզ, լիքը ողջույններ, մերսի որ միանում եք։ Այսօր երաժշտություն չունեմ որ միացնեմ, մի քիչ ուրիշ տեղ եմ, բայց nevertheless, մի քիչ այդքան շատ երկար լայվ չի լինելու, հուսամ։ Բարև ձեզ, բարև, մերսի որ միանում եք։ Ոչ մի արցունք, սենց էսա ռազմիկայի մեջ մտեք, տաքացրեք սենց, մկանները բաները։ Հա, որտեվ հեյվանին հաշված օրեր են մնացել, վերջին հեյվանության նոպաներն է ցույց տալիս, never doubt that, բարևներ ձեզ, ողջույններ ձեզ, այն մյուս էջերից չեմ հասցնելու դնեմ, եթե մեկը կա, որ սենց բարի կամքիզին, որ գայուս ջան, պրիվետ, գայ ջան, այն մի էջին դիր, if you can, մերսի որ միանում եք, այսօր սենց երաժշտություն չկա, բայց այսօր ամբողջ օրը սենց են Արշալույսեր նորեր բացվել, այդ երկն էր սենց գլխից բան, որտև այտենց երկերով ես սենց արթնանում եմ, շատ խորհրդանշական է լինում, բարև ձեզ, չգիտեմ որ ծերից սկսեմ, որտեղից սկսեմ, չի լինելու լուրջ քննարկում հայվանի արած հայտարարությունների, ես գտնում եմ, որ մենք վաղուց անցել ենք Ռուբիկոնը, երբ որ մարդամեկը ի սկզբանե թուրքական, սորսական, վերջի վերջու արևմուտքի կողմից Ղազագիր ստորագրած կերպար հայվանը եկավ ու փողոց գրավելով, շատ բարևներ բարոն Բողոսյան, հա, պրիվետ Արմին ջան, եկավ ու դարձավ մեզ կատարելագույնս, ղազագրագույնս վարչապետացու, ինքն էլ ու գերագույն գլխավոր ղազագրուհի էլ իրա կիննա, որը բպրեժներ հանու խաղաղության ղազագիր այսենց խփել է իրա ղազագրոտ այսենց պատին, իրա կազմակերպության, ու ես թավիշին մի բան եմ միշտ խոստացել, խոստմանս միշտ մնացել եմ հավատարիմ, որ այ ինչ լեզվով եւ լեզվամտածողությամբ բարևներ ձեզ, պրիվետ, սրտիկներ, պաչիկներ, լիքը ջերմ, սիրուն, ուժեղ, կարգին, նորմալ հայավարի էներգիա եմ ձեզ ուղարկում, ինքը ինչ լեզվամտածողությամբ, որ բլթցնելու է, այդ նույն լեզվամտածողությամբ ինքը ստանալու է, դու չես կարա դուրս գաս ամբյոնից խոսած, ղազագիր, վզին կխպենք կհանենք, բա թուրքից ղազագիր կերացը վորդեից աուտում հելնում, ու պրիչոմ կես խպելու ենք ոչ թե որ հելն ես գնաս է, ես ինչ վիճակ, այս ոնց ես խոսում, ձեզ դուր եկավ են ամեն ինչ որ դուք տեսակ այսօր, չի կարելի սրան լուրջ վերաբերվել, ես շատ ողջունում եմ, որ ներխորհրդարանական, կարելի ասել խորհրդարանական ընդդիմությունը վերջապես հասկանում է, որ իր առջև, պրիվետ Մոնա ջան, добрый вечер, Իրա ջան, здравствуйте, սաղից լիքը արևոտ բարևներ, լիքը բաբաթին, 1000 միլիոն տոննայանոց բարևներ եմ ձեզ ուղարկում, այսօր շատ սենց արևոտ տրամադրություն ունե, anyway, ինձ շատ հետաքրքիր է, ինչու ընդդիմությունը այսքան ժամանակ իրան պահանջվեց, որ հասկանան, որ իրենց առջև դրածո ոստիկանություն է, դրածո դատախազություն է, որ երկրում տիրում է քաղաքական վենդետաների անվերջանալի շղթա, որ այդ վենդետայի շղթային եւս մեկ օղակ է ավելանում ամեն անգամ, երբ որ ինչ-որ մի գործիչ դուրս է գալիս եւ հայտարարում է, որ Ղարաբաղը չի լինելու Ադրբեջանի կազմում, հայտարարում է, որ Արցախի անկախության միջազգային ճանաչումը ամենաթիվ 1, ամենաառաջնախնդրային, ամենախնդիրն է եւ այն պետք է լուծվի ոչ թե այնպես որպեսի ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի, Արցախի ժողովրդի համար, Կոկոլի համար, Ղարաբաղի ժողովրդի համար, այնտեղ որտեղ կան Ղարաբաղի ադրբեջանական համայնք եւ Ղարաբաղի հայկական համայնք, ես կասեի դու ներկայացնես Իջևանի թուրքերի համայնքը երևի, տենց սիրում ես այտենց համայնքագրես սաղին, ես էլ եմ շատ ուրախ, ես իսկականից ուրախ եմ, հա, ուզում եմ սենց հիշացնեմ, որտև լիքը մարդիկ կան նորեն ինձ այտենց միանում են, ճանաչում են այս կոմենկում, ես իմ կյանքում այսպես չեմ խոսում, ես իմ կյանքում երգող, պարող, նկարող, բոքսող մարդ եմ, բոքսը բառի բուն իմաստով, գրուշաներին, ուղղակի հիմա այն ինչ որ կատարվում է, ես գտնում եմ, որ դա, որ կատարված է 2 տարվա հսկայական հարձակում է հայոց նկարագրին, հայոց ինքնության մեր ընկալմանը, դրա համար սիրուն սենց բարերից սարքում եմ սենց ձեռնոցներ, կոկոլը գրուշանը, ու ես իրա գլուխը ջարդում եմ կոնկրետ օրակարգով, ես գտնում եմ, որ ղազագիր կերած փողոցային վարչապետը իրավունք չունի առհասարակ
խոսելու որևէ նախկինից, որևէ ոչինչից, ասելով, որ այսինչ 2017-ին ակազվիցա Ղազագրերով եկել ընտրվել, therefore իրանք ապորինի են, իրանք ի սկզբանե չգիտեմ ինչ, в общем, կուսակցություն են, այդ նշանակում է, որ դու էլ ապրիորի, չգիտեմ ինչ, հայվան ես, չնայած չոտքի պազակոնու, կոկոլ ջան, քանի որ շատ ասոբը տուպո ես, քեզ ղազի տեղ ես դնում ամեն օր հելնում ես այդպես խոսում ես, թուրքի ղազ ես էլի դու դարել, թուրքի մալ կարելի ասել, հա? Դու մոռանում ես, որ դու սահմանադրական կարգի խախտումով իշխանազավթում ես կատարել, եւ դա իմ սրբազան տուրքն է, առաջնագծում, պահակակետում վեճ նկագնած զինվորի պես, քեզ հիշացնել, թե դու օվացու եւ ինչացու ես ցավը տանը, որովհետեւ ի տարբերություն քեզ, երբ որ դու օթից ես ինչ որ տենց պտտվող բաներ բռնում, որը հիմնականում քո պապու տնից 100 մետր հեռավորության վրա գտնվող արտակնոցում զվռնող օդն է, որտեղ մինիմալ քանակի թթվածին կա, ինչի պատճառով ինձ թվում է քո ուղեղի բջիջները տենց պայթել են ինչ որ ժամանակ ու նորից չեն վերարտադրվել, հա? Այդտեղ այդ տեսակ օթում պատտվող լուրերը բնականաբար արտակնոցային ճանճի տզոցից ոչինչով չեն տարբերվում եւ այդ որակի, գույնի եւ հոտի եւ բովանդակության տեսակի լուրերը դու կոծկում ես բոլոր արցախյան խնդրի մասին այնպիսի խոսողների վրա, որոնք ասում են Ղարաբաղը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, որտեվ այն Ղազագիրը, որի մասին խոսեց Լավրովը, եւ որի շուրջ դու բանակցել ես, որի շուրջ դու վերելակում խոնարհվել ես եւ ծառայել ես, այնպես որ ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի համար եւ իր հատկապես կիրթ ու գրագետ բացու անկեղծ կառուցողական լիդերի համար այդ Ղազագիրը, որ դու կերել ես, հիմա քեզ թվում է մեր սաղ ազգը իր հերոսներին մի կողմ դրած գալու է քո Ղազագրի տակ դառնա սենց բան, էլի, մենք էլ դառնալու ենք subsidiary Ղազագրվողներ, էլի, այտենց բան չկա, տիպը դու քո կնիկը անեն շուլեր անես թրծված անես գազանսս դեղին մամլո լրագրողներ եք բանեսյանեյան, որ մենք հեսա մենք սաղս ձեր շուլերության այսենց հիպնոսի տակ կընկնենք էսյանեյան, ես կրկնում եմ այն օդը, որտեղ պտտվում են այն լուրերը, որոնք դու եւ քո կնիկդ եք այդպես ինձ քաշում, հա, դա քո պապու արտակնոցի օդն է։ Մեր հայկական ոչ թե օդում պտտվող, այլ մաքուր օդ, լեռներ, լեռնային ծաղիկներ, լեռնային մարգագետիններ, լեռնային գետեր, լեռնային երկինք, սենց տիեզերական կապ այսենց կա ու կա, սենց հայ կանգնում է սարի վրա ու ասում է ընձնից վերև Աստվածը կյանք ջան։ Մեր օդում պտտվող լուրերը ընդեղանքից են գալի ջոկիչ, քո պապու արտակնոցի կրիշը կոնկրետ քո զարգացման գործին խփել է։ Հիմա մենք քանի որ շատ սենց հին քրիստոնյա սիրողը տենց ազգ ենք, մենք կարանք քեզ փրկենք, ցավը տանենք, մենք կարանք քեզ անենց փրկենք, որ համ դու փրկվես, համ մենք, այս կստացի լուրջ բան եմ ասում։ Այս սաղ կերած այդ արտակնոցի իր պապու տնից դուրս գտնվող արտակնոցի պարունակությունը, որ այս մարդը ստեղծել է հայոց արտաքին քաղաքականությունից 2 տարվա ընթացքում, ներքաղաքականի մասին չեմ խոսում, դրա կորոնավիրուսի մահերն ու վարակներն են, հա մենք կարանք այս ամեն ինչից ձերբազատվենք, իր սխալները շտկենք ու աշխարհի առաջ խայտարակ դուրս չգանք, եթե տենց ասենք, որ недееспособный, չկա վերևը, մենք չենք իմացել, ազգ խափնվել է, ասենք ամերիկացի եկել են ամենա ստորին շիշակի ամենաստորին հարկում, պատվալային հարկում բնակվող մի հատ բնակչի, նախ դելա վրեքներս, գժի թուղթը պահել է, ոչ մեկս չի իմացել, ախպեր ինքը տենց գիժ է, էլի, իմի տենց ինչ անենք, անգելանք հիմա, սիրուն, այդ զսպաշապիկը, այդ մտքերը, որ արտահայտում է ինքը ազգային ժողովում, որ ընդեղ լուրջ դեմքերով պատգամավորներ նստած են 87 ղազեր են, մերում եմ դրա, գնում են գաղտնի քվեարկության, 87-ն է նույնն են քվեարկում, ժողովուրդ ջան, օրգյան գաղտնի բան չի հասկանում եք, այսինքն չեք կարա օրգյայի մտնեք ու տենց claim անեք, որ յանում ձեր անրավարտիկները ձեր վրա են այդ պահին, դու կարաք տենց բաց, էլի, no problem whatsoever, այդ լուրջ դեմքով նստածները, այդ նույն դատախազը, դատայրավական համակարգի աշխատողները, նույն ածն, Արգիշտի Քարամյանը, որը շատ է սիրում, ինչքան հասկացա, ռուս աշխատողների, հատկապես կանանց, ինչ որ տենց անձնական քննություն իրանց վրա անցկացնել բան, այտենց կարակ գնաք, տենց շատ ինտիմ կոնտակտի մեջ մտնեք ձեր սրտի վարչապետի վրա, որին թվում է ինքը Բոնապարտ է, ես Հայաստանի Հանրապետության վարչապետն եմ, սաղ քաղաքին լցնում էր, չի ասում էր,
Խոսում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Ղազագրված Խաչագողը, չգիտեմ, այսինչ ասած էշությունները գնում եք ինձ իմ կապի մեջ եք մտնում սրա հետ ոբշեմ, ու սենց իրան սենց բանը զսպաշապիկի մեջ եք մտցնում, անես որ սաղալամ աշխարհը տենին, տանում եք իրա շատ արդեն սիրած Սևանը էլի առանձնատուն, բայց ուրիշ տեսակ առանձնատուն, ընդ որտեղ դու կարաս առավոտ արտնաս, ասես դու Բոնապարտն ես, հաջորդ օր արտնաս, ասես դու Ստալինն ես, հաջորդ օր արտնաս, այտենց ասես ուզում եմ, որ այսօրվա զսպաշապիկը ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի համար, դե սապոն է գցում կրանումա, դառնումա տուֆիկ, в общем, ինչ մտեք, в общем, տարեք սրան հավաքեք, սա աշխարհին ասեք ախպեր, պահի տակ գժի բերը դարձրել ենք Գժի կողմից ինչ-որ ստորագրվել է, լյուբոյ Ղազագիր ես ընթացքում, Լանզարոտե, Ստամբուլյան կոնվենցիա, չգիտեմ էլ դեբիլ է տեղորոշման, գաղտնալսման, գույքի, ապօրինի գույքի բռնագրավման, չգիտեմ բանկային գաղտնիք է, սաղ այդ Ղազագրերը, որ սրանք ստորագրել է, լրիվ ճանաչվում են անվավեր, որովհետև գիժը այդ ծրցավները տան, մենք նստել ենք գժեն խելոք մարդիկ, նստել ենք գժերին, պետք է քննարկենք, թե գժի գժությունը որտեղից է գալի, ու ինը ասում է աստոնտրելոս տիտրելա, դու ասում է գժին թող իրա գժության մեջ, հանգիստ ախպեր ջան, գժվել է ուզում, սաղ ծլնգոց մեջը զնգոց, այդ սաղ գժանոցը մենակ իրան պայ, կարիդորներով վազի, աննան թող ռեմոնտ անի, իշքան փողա պետք աննային, դվաղ տանա երևի թռած կլնի, բան չունես պետք չի, հա, Նու այդ ձևով պետք է վերաբերվել, որովհետև այս ամենին վերաբերվել լուրջ նշանակում է անլուրջ վերաբերվել մեր հայրենիքին, մեր ինքնությանը, մեր ով լինելուն։ Հասկանում եք այսօր ինքը ինչ է ասել։ Ինքը դուրս է գալիս ազգային ժողովի ամբյոն, ինքը իշմար է ուղարկում, իրա կիրթ ու գրագետ աննամուս հայվան անասուն իրա ընկերոջը, իրա քիրվային։ Ես ձեզ ուզում եմ կոնկրետ հասկացնել, ես Թուրքիայի մասին եմ խոսալու։ Թուրքիայի եւ Ադրբեջանի դեպքում էլ ձեզ դեպի թավշյա դմդմփու տարած այդ կանտորան, թավշյա անասունների, սորոսա զավրերի, աղանդավորականների։ Իրանք ոչ թե վերջին 2 տարիների ընթացքում են բացահայտել Թուրքիային եւ ադրբեջանցիներին, իրենք շարունակաբար 15 տարի շարունակ կապի մեջ են եղել ադրբեջանական, թուրքական հկների հետ, կապի մեջ են գտնվելիս եղել հկների այնպիսի ներկայացուցիչների հետ, որոնք հատուկ ծառայության աշխատողներ են Ադրբեջանում եւ Թուրքիայում, իրենք վարել են այնպիսի պրոյեկտային գործունեություն, որի հովանավորները եղել են տարածաշրջանում նավթամուղներ, գազամուղներ կառուցող եւ իրենց էներգիական եւ գեոքաղաքական շահերին հետամուտ երկրների կառավարությունները, որպեսի մեզ տանեն այսպես կոչված հաշտեցման թուրքերի հետ։ Եվ այդ հաշտեցման օրակարգը ոչ թե հեղինակված է հայ հասարակության մեծամասնության կարծիքի հիման վրա, այլ իրենց այդ մի թայֆա, որ իսկի կեսբուր չի հավաքվում, 2 թքյա հկների, որոնք այսօր նաև մուտք են գործել Ցեղասպանության ինստիտուտ թանգարան, որտեղից կրկին հետին դռնով մեր վրա պարտադրում են, արդեն պարտադրում են, որտեղ իրենք են այսօր իշխանություն, Թուրքի հետ հաշտեցման, հիշելու, չպահանջելու, ադրբեջանցիների հետ խաղաղության նախապատրաստվելու եւ անկախության կարգավիճակը ամենավերջին խնդիրը դարձնելու Ադրբեջանին ընդունելի փուլային տարբերակում, որը есть այն Ղազագիր, ստեմյա տիտերատրնում, в общем, այն Ղազագիր, որը ստորագրել է այդ հայվան անասունը, քանի դուք էյֆորիայի տակ դմդմփու եք գոռում։ Սա 2 տարվա դիզայն չէ։ Այս հատվածը ամբողջովին կերտվել է այդ ուժերի կողմից։ Եվ իրենք երբեք այս մարգինալները չեն եղել իշխանության, երբեք։ Իրենց մազին, եթե ինչ-որ մի նախագահ, մեր հերոս նախագահ Ռոբերտ Քոչարյանը, մեր այլ հերոս նախագահ Սերժ Սարգսյանը, սրանց մի մազին եթե կպնում են, կողքներից եթե մի հատ սկվազնյակ անցնում էր, այդ բոլոր այսօր արդեն քանի օր է լռող դեսպանատները անմիջապես լավաշներ էին թխում, զեկույցներ ամբողջական, ներկայացնելով ահաբեկչական խումբ Սորոսի ծռերին, կամ թուրքերի տակ պարկած սորոսական NGO-շնիկներին, հա, որոնց
տեսնում եք քուչեքում թափառելուց Յոաննիսյանչիկներ չգիտեմ ինչ էր իրանցից սարքում են քաղբանտարկյալ սրանք քաղանրույթն են չհամակարգված ընդդիմությունը որին օյ նեղում եւ ճնշում է այս բռնապետը այս սցենարները ես տեսել եմ այլ երկրներում բայց ի տարբերություն այլ երկրների մենք շատ ավելի բան ունենք կորցնելու Նույնիսկ Սիրիան այս աստիճան կոտրված վիճակում ավելի քիչ է կորցնելու, քան այն, ինչ կորցնում ենք մենք։ Մենք կորցնում ենք մեր պետությունը։ Երբ որ դուրս է գալիս Ղազագրի ծառա, Ղազագրի մալ, դարձած կողմ, կոկոլը, թուրքի Ղազագիր ընդունած, ձեռը սխմել ես, Ալիևի ձեռը սխմել լիֆտում, արա։ Միակ ձերքն է քո արտակնոցից դուս եկած, որով դու տվել ես ջենտլմենային համաձայնություն, որին հավատարիմ ես մնացել, դա համար մնացած սաղ ձյաձերի հետ, ինչ որ բան համաձայնվում ես, սաղի մեջքերին դանակ ես մխրճում, հա, հայվան, դուս ես գալի դու իմ ազգային ժողով, ու դու շեշտում ես, որ типа ты такой миролюбивый, ты такой хороший, поросенок, պուտի որ խրխռում ես, սաղ ադրբեջանցիները սենց քեզ գուրգուրել են ցանկանում, որտեղ իրանք մուսուլման ազգ են, իրանք խոզերին չեն սպանում, հա? Բայց չեն սիրում կյանք, իրանք խոզերից զզվում են։ Խոզերին իրանք սիրում են այնքանով, որքանով կարան օգտագործեն, ջոգիր։ Հիմա դուրս ես գալիս իմ ազգային ժողովի ամբիոնից, ասում ես լուծում, որը ընդունելի լինի Ղարաբաղի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի համար։ Մեկը ֆիքսե քանի երրորդ անգամ եք սա լսում։ Եվ որ սա ինքը նշում է որպես իմ բանաձևը, հա, Ալիևն էլ է քոնարը, ասա իմ Ալիևը, իմ Ադրբեջանի ժողովուրդը։ Էդ էլ ասա իմ պրծնեք ախպեր ջան, խես տանջվում, հետել ընկել ես Ծառուկյանի հետևից, այն մեկի հետևից։ Հա? Ազատվիր կոմպլեքսներից, ցավը տանեմ, կնիկը չեր ասում, հոգեբանի մոտ է պետք գնալ բան, իսկ ես տալիս եմ free psychological advice, այդ կոմպլեքսներից ազատվելու համար այն ինչ-որ քոնն է իրականում, ու դու չես կարում ասնես, քոնն է Ադրբեջանի ժողովուրդը, քոնն է Ալիևը, դաժե ախպերջան քոնն է լինի Ադրբեջանի նախագահի կնիկը, սաղ քոնն է, հավաքվիր ազատ քաշի գնա, ու հայերը տներում նստած լսում են սա մատուցվում է իրենց որպես իմ բանաձևը, Սա իմ բանաձևն է, ես սենց խաղաղասիրաբար, բաց ձեռքերով առաջարկում եմ Ալիևին, այն Ալիևին, որը իբր թե իրա հետ այսպես պայմանավորվել էր զինվորներ չխփեր սահմանին, մինչև որ դիրքերը առաջ բերեց, լավ է, գյուլում է, կոնկրետ հակահայկական լոբին, կոնկրետ արդյունքներ է տալիս, կոնկրետ ստեղծել է արդեն Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչներ, ստեղծել է Թուրքիայում վտարանդի ադրբեջանական կառավարություն, մի հատ դրանից Սիրիայում էլ կա, որ հա Սիրիայի մասին պատմում, պատահաբար չեմ պատմում։ Այսաղ արդեն եղել է, ու ինքը նոր է հասկացել, այս Ղազագիր, Թուրքի հետ Ղազագիր ստորագրածը նոր է հասկացել, որ ակազիվիցը Ալիևը չի ընդունում Նիկոլի ասածը, բայց nevertheless Այս դիլեմայում Նիկոլը is the cool guy, որտեվ ինքը Գանդին է, ինքը Գանդիաբար, Գորբաչովաբար, ինքը իր բաց ձեռքերը առաջարկեց եւ ասեց Թող իջիկ դառնան Ռոբերտ Քոչարյանը, իջիկ թող դառնա Սերժ Սարգսյանը, իջիկ թող դառնա այն արյունը, որը թափվել առաջնագծին մեր գեներալները, իրանք են դոբլիսնի գեներալներ, վայ Ալիև ջան ես դրանց խփեմ, սատկացնեմ, ոչնչացնեմ, Խաչատուրովից ես վախում, Մանվելից ես վախում, Սեյրան Օհանյանից ես վախում, Լևոն Մնացականյանից ես վախում, Վիտալի Բալասանյանից ես վախում, հա, կստացի ես անունները որ տալիս եմ, դուք հիշացրեք ինձ հայոց պատմության ժամանակաշրջան, եւ որ այսպես մատերիդ վրա կհաշվես քո գեներալներին, մատերը չի հերիքի։ Այդպես դոբլեսնի էպոխայում ենք մենք ապրում ու հայավարի պրիզնատ չեն գալիս ու չեն կընտրում մեր հերոսներին։ Ես քեզ այս սաղին ասում եմ նվեր կտամ քեզ։ Մենակ դու սաղին ասա, որ իմ բանաձևը ամենաընդունելին է քո համար, տես ես ինչ խաղաղասեր եմ, oh my god, 30 տարի ես բոլոր նախագահները, այս ամբողջ գեներալիտետը, այս ամբողջ սփյուռքը, սփյուռքի կառույցները միասին, սենց եկեղեցին միասին կանգնած, որ բերեցին ստատուս քվոյով սրանք կողեցին այն ծակը, եկավ ասեց, ուծուծու ալի, մի վախեցի ցավը տանեմ, մի վախեցի Ես կատու չեմ, ես շակալը եմ, շակալները քոնեման կրիսներին չեն ուտում, կյանք չեն ընկերություն են անում, ցավը տանեմ, ահա, ես էլ իմ բաց թաթիկը, դու սարի այդ ծակից, դու սարի, ով այդ կատուն,
Այդ կատուների վրա իր ազգից կռիս եմ սարքել, թափել եմ վրեքները, հետ ցավը տանեմ մի վախեցի, վեկաս դուս արի։ Այդ ստատուս քվոից մեզ հանում, հա, ու ասում է ես իմ բանաձև առաջարկում եմ, այսօր ինքը բացահայտել ակազվիցա, որ Ալիևը մարտաշուչ հայտարարություններ է անում, ու դա լավ չի։ Սիրում են չես անում, վայ Ալիև, վայ, ինչ վատ ես քեզ պահում, այ հայվան։ Ոնց թե դու քո պետության գյուղական շահերին ես հետամուտ լինում բոլոր ճակատներով, այսօր Jerusalem Post-ը այս սիրուն հոդված այս պեչատում է, այս զիվոզդի պես այս խփում Ալիևի ճակատին ասում է մեռը քեզ քիրվա ջան, այս Լևոն Տեր-Պետրոսյանը եւ տենց օրգազմ կապրի այս նյութությունը լսելուց, հա Իսրայելը տենց անենց այն level-ի է քիրվայացել, քորջան, հասկանում ես, Ալիևի հետ։ Որ ասում է դուք այլևս մեր համար ռազմավարական դաշնակից եք։ Ռազմավարական դաշնակից եք դուք մեր համար եւ ահա ի նշան այդ ռազմավարական դաշնակցության ձեզ ենք մենք նվիրում հերահար հրթիռային երկու համակարգեր, որոնց անունն է Լորաչկա, so romantic, այսինքն Լորայով չերես Լորա, այսինքն մի հատ պաչիկա ուղարկում Իսրայելը, այսինքն Ալիևին Հետո Թուրքիան սիրուն այսօր ակազվիցա Էրդողանի խորհրդատուների բարձրագույն մարմինը հանդիպում է փակ դռներով կոկոլջան մի անհանգստացի իրանք բոլորը հարգում են կորոնավիրուսի կանոնների իրանք սաղ մասկաներ էին հագել 5 ժամ դռները փակում են հեռախոսները թողնում են սպասասրահի խալադինկի մեջ որ ոչ մեկ իրանց չլսի քրդերը որտեվ քրդերը նաշեստվի են կազմակերպել ուրեմն մի պաշկաքուրդ հարավ Արևելքից մի այլ պաչկաքուրդ հյուսիս արևմուտքից սկսել են շեստվի գալու են հավաքվել միջև սենց հակնեն Անկարայում բայց այդ արանքում թուրքերը իրանց վրա Էրդողանը հարձակվում է Էրդողանը անցնում է հարձակման կյանք ջան օքեյ ես սկսեմ պատմել Էրդողան այսօր ինչ են արել կյանք կուշաթափվես դու ինչքան տես բլթցնում են այդ բլթոցին հավասարին գործողություններ է ձեռնարկել ջոգում ես քո դեմ մեր դեմ դու այդ քո դեմ չի, այդ քո կողմը, դեպ Ղազագիրը դու ես ստորագրել, մենք չենք ստորագրել։ Անենց որ կյանքս, ուրեմն այս Էրդողանչիկը ցավը տանեմ, այսօր այսենց մեր դեմ գործունեություն է սկսում։ Իսրայելն էլ քլոզետից դուրս է եկել, ու Իսրայելն էլ քո նման ազիզ տղա ջոգում է, որ ինքը եթե ուզում է հուլիսի կեսերից կոնկրետ Իրանի գյուլի, ու իր ազգին անենց անի ոչ մի տեղ չգնա, սաղ ստրվեն տեղները, պատերազմը սկսի, սաղ են գնան կռվեն, այսօր ասեց, օй Вторая волна կորոնավիրուսը մենք չկարողանալ չնայած շատ զարգացած գիտական աղաչ գնացած մեծ այսպես ազգ всё-таки մենք չենք կարող սրան դիմակայել եւ ուրեմն երկարացնում են կորոնավիրուսային արտակարգ իրադրությունը եւս 45 օրով ոչ մեկ չխլվլա սաղը ստենց անեքսիացիա is on Իրանի վրա հարձակում is on ջոգիր Այս սաղ ճակատներով ես ամեն ինչը պատրաստվում էր այսքան ամիսների ընթացքում, բայց ակասվեց դու նոր ես դա իմացել։ Ու ինքը ինչ է ասում։ Այս ախմախը ես վստահ եմ, որ զոմբիները այսօր սենց օ բենամուկի մեծ աստված բոլոր նրան ասել ո վիճակի մեջ են ընկնելու, այն բանգլադեշցի կնգաձենով վիդեոները, որ դրանց ուղարկում են, դրանք էլ տենց մինի օրգազմներ են տենց ապրում multiple, այդ վիճակներում Ինչ է ասում, որ լավ լինի, թե բա այդ ոնց ուրեմն այս Ադրբեջանի էլիտար Ալիևները իմ բանաձևը չընդունեն ու չերկրորդեն, բայց չէ որ նա լիֆտի մեջ ինձ դա էր խոստացել, երբ որ ես լիֆտի մեջ իրան իմ սերը խոստովանեցի եւ իմ բանաձևը սենց բացեցի, բաց ձեռքերով, բաց ոտքերով սենց լրիվ տրվեցի իրան, ինքը ասեց, օй, how touching, հեսա ես էլ եմ բացվելու ցավը տանը, ու տենց այդ խոստումը տվել է Ալիևը ու չի բացվում։ Այս շփակ ձեր գյադա դուս եկավ այդ Ալիևը։ Ու Նիկոլը ասում է, դե որ այտենց փակ ձեր ես, ժողովուրդ ջան, ես ձեզ այս ամբիոնից ասում եմ բոլորից, ինքը որ այդ Ալիևը տենց փակ ձեր անասուն կենթանի է, ես իսա կասեմ, որ ինքը չար էլիտա է, ինքը փիս եւ քխ էլիտա իրան, ոչ մեկ չպետք է ընդունի իր իսկ երկրում, որտեվ ես այնքան կամ ես այնքան գանդի եմ, որ ես գնալու եմ անկեղծ եւ բաց շփման Ադրբեջանի ժողովրդի հետ եւ ասեմ, գիտեք ես քան տարիներ ձեզ ով էր իշխում, եւ այդտեղ իմ թավշա հեղափոխության ալիքի բորբոքը կտարածվի նրանք հասկանան, որ իրանք հպարտ քաղաքացիներ են, իրանք հպարտ են, իրաց չգիտեմ ինչերի պես, մենք գոնե հպարտ ենք մեր լեռների պես, այնտեղ լեռ չկա вообще, չգիտեմ ինչի պես են լավ։ Ասես սև նավթի պես հպարտ, այդքան էլ հպարտություն չի, вообще, մտած ցեխոտ, մեխոտ, այտենց վիճակներ բան։ Բարև ձեզ, մերսի որ միանում եք։ Ուզած ասում է
ժողովուրդը Ադրբեջանի հենց որ լսեց Նիկոլի կոչերը, այդ ռոլիկները բանգլադեշցի կնիկ ջան, այդ ախմախ ռոլիկները որ Սերժի դեմ Քոչարյանի դեմ բան տենց անում էի, մի ուշად քիչ էր ստանում, որտեղ փողը պրծնում է։ Դաշը Ծառուկյանի փողը որ վեկալին կոնկրետ մի քանի ամսից պրծնելու է, չի հասնելու։ Հետո խուճուճը չի սիրում կիսվել կյանք, ինքը նիտոշ 70, ասենք ինքը 70-30% ազնիվ սեփականատերերի հետ է կիսվել։ Իսկ դու բանգլադեշցի վարդուշն ես ջոգում ես, քեզ ձև չի, տես դաշը 0.00001% դուզ գա։ В общем, կյանք Ջանը դյուղի սկսելու ես հիմա ազիզ ադրբեջաներեն այս թարգմանես այդ սիրուն վիդեոները որ քո սրտի վարչապետը ատեն սիրուն սարքում էր այս անգամ Քոչարյանի վրա էր սարքում հետո Սերժ Սարգսյանի վրա էր սարքում հետո ասում ես Քիմ Քարդաշյանը հայազգին շատ է սիրում գնալու առի Սերժ Սարգսյանի Ամերիկայի դղյակները փողը տա Ամերիկայի ծերանոցների բիձեքի ես չգիտեմ այդտեղ հայ ժողովրդի հանդեպ Քիմ Քարդաշյանի սերը որտե է բսնում որ պահին բայց դե Քիմ Քարդաշյանի հետևամասը սաղիթը սենց նախ շեղում է այդ ամբողջ թեմայից իսկ վարչապետի հանդեպ ունեցած ձեր քար անտեսերը вообще չի թող որ դու գոշի բան տենակ ու այսպես սիրուն ինքը ձեզ սաղիթ ասում է ալամ հայությանը դուս է գալիս մեր ազգային ժողով որի առաջին շարքում նստած մարդիկ ովքեր նահատակվել են հոկտեմբերի 27-ի ողբերգությանը այդ խեղճ մարդկանց հոգիների վրա այ այս սատանի թուլեն այսպես ոնց որ սատանի պարտալուցն это не то что Volant Party ախպեր Volant Նիկոլին տեսել ասել է կյանք հոգիս ծախում եմ քեզ առ ես ես բան չեմ տեսել Կնիկտել ախպեր ջան, վեճն է Մարգարիտաս կողքս տգլոր կայնած ախպեր, էսի չեք դուք անում, էսի ինչ կայֆեր եք դուք տալ, այդ կայֆերից դժոխքը գիտես քանի դարա չի տեսեք կյանք։ Այս վիճակների մեջ է սրանք։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամբիոնից լսվում է, այ այս աննախադեպ քայլող գժի թղթի հայտարարությունը, որ ինքը հեսա դիմալու է Ադրբեջանի ժողովրդին, որը վեր կկենա ու իր համար այնտեղ ես իմ ինչ կանի այս այն պայմանում որ 2 տարի է ոչ մի հակակարողություն թուրքական ադրբեջանական չի կատարվել լոբինգը չի գործում հայկական լոբինգի դաշտը չի գործում կանդալել ԱԳՆ-ի ոտերը ձեռերը կանդալ է գցել մի ուգլ խեղճ Արմեն Սարգսյանի կանդալ է մի ուրիշ ուգլա գցել Արցախի Արեգ Հարությունյանի կանդալ է մի ուրիշ ուգլա գցել ոխլասը նստել է ու հա սենց Տենում եք մեր վարչապետը ոնց է խոսում վայ, ասեց Ղազագիր արա ազգային ժողովի ամբիոնից ասեց շնե բարո դուրս պրծուկներ, ասեց շնել, բոլորին ասֆալտին փրել, բոլորին վարել, բոլորին մենակ ոչ Ալիևին, այսօր նոր հիշելը, որ կա Ադրբեջանի էլիտա, որը թքած ունի իր չասեմ ինչին, հա, ու ինքը չի պատրաստում, հասկանում ես, Ублюдок, այ հայվան, այ անասուն դու հասկանում ես Մյունխենում, երբ որ դու Ղազա գրվեցիր, ամբողջ աշխարհին իլուր, դու կոդրվար, ոչ թե դու կոդրվար, դու իմ պետությունը տարար կոդրիր անասուն, ինչ ես քո քթից բերելու, որտեվ այդ օրվանից ի վեր ես քեզ չեմ կարա ասեմ, որևէ սիրուն բառով, ես քեզ չեմ կարա դիմեմ պարոն վարչապետով, ես դաշը Նիկոլայ անունն եմ ափսոսում, հասկանում ես, որ խոսամ քո մասին Ղազագիրը դա մի բան է, երբ որ ամենևին ոչ անհրաժեշտ ֆորմատով Մյունխենում, ահա որ Բանգլադեշի Վարդուշտյայի իմացած անգլերենի մակարդակի տրվում է էշություն հայտարարություններ, որի վրա ղժում է, է որ սենց իրա փորի ճարպերն էլ այսենց երկրաշարժվում են, մամեդյարովը, Այդ ադրբեջանական էլիտան ու դու տարել ես իմ պետությունը, երկու պատերազմ հաղթած պետությունը, տարե պարկացրել ես, այդ ճարպակույտի տակ, այդ խոզի տակ, աղբեր ջան, բա խոզ խանձով ես դներ այդ խոզի տեղում մի հատ խանձեր էլ է, մի հատ գերմանացիքին ցույց տալ, ոնց է ճշտով խանձելը ըլնում, ինչ չէր անում, Դու շուն հայևանն ես, դուրս գաս իմ ազգային ժողով, սպառնաս երկրի թիվ 1 ընդդիմությանը ամենամեծ ընդդիմադիր ուժին, սպառնաս տխմարագույն օրենսդրությամբ, թե բան պասպորտով չտնեմ ձեզ սաղի բան եմ անելու, տուգանել եմ, արա կնգա տուգան է անասուն, կնգա դիր տուգանի ամեն անգամ որ խանամին, տենց էմին է խանամին, մերի բանի նամակ մամակա գրում չգիտեմ ինչ էր անում, այստեղներս ես հասցրել,
Ու որ չեմ տնում, արա հելնում լուրջ ստատուսներ են գրում։ Այսինչ բանը, որ Նիկոլա այսպես ասեց, այսպես չպետք ասել, դաժան թավշեն դեբիլ չակերտավոր փորձագետները։ Այն առաջին էեմի են, որ արա ով որ հայ եք մեջներդ, մի արեք այդ բաները, խայտարակությունը, այս գժին, այս պրիդուրկին պաշտպանող հայտարարություններ անելը ձեր գիտելիքների բարձունքից, դաժե եթե թավշա է ձեր գիտելիքները, ջանդամ գրողու սևցավ, ով որ դիվանագետ է, ով որ անվտանգության մասնագետ է, ռազմավարության մասնագետ է, դուք չեք կարող պրիզդրավում ումե պաշտպանել այս եզությունը, որը այսօր հնչել է ազգային ժողովի ամբիոնից, որը լյուբոյ ցանկացած այլ երկրում դիտարկվում է որպես պետական դավաճանություն, քանի անգամ կարելի է դա բացատրել։ Դուք հասկանում եք, որ Էրդողանը այսօր 5 ժամյա դրամփակ նիստ է անցկացրել բարձրագույն խորհրդի հետ, որպեսզի հայկական ցեղասպանության լոբիի դեմ անցնեն որոշակի աշխատանքների եւ այս ֆորմատը միանգամայն տարբերվում է այլ ժամանակաշրջանների, որովհետեւ հայկական լոբինգը, այն ինչ որ ես անվանում եմ մեր պատերազմի իրական առաջնագիծը, ինֆո պատերազմի առաջնագիծը, այնտեղից մենք 2 տարի է նահանջ ենք արել, մենք անիմաստ տեղը թողել ենք մեր դիրքերը եւ նահանջել ենք, երբ որ դու ինֆո պատերազմի առաջնագծից նահանջում ես, ապա գալիս է իրական արդեն ռազմական բանակը զինված մինչեւ ատամները քո ֆիզիկական սահմանագծին ու այդտեղ դրվում է քո ֆիզիկական գոյության խնդիրը, ինչքան էլ հայը իր դենկայով ծրագրավորված ավարայրներ եւ սարդարապատներ կռվելու եւ այլն, ինչու պետք է հասնել ավարայրի Ինչու պետք է ասնես սարդարապատի, երբ որ դու պետություն ունես, դու քո սահմանը, քո մշակութային ժառանգության, քո դիվանագիտության պոտենցիալի, քո տնտեսական միջազգային հարաբերությունների են այս դարում սահմանը, կարող ես քաշել շատ ավելի հեռվում, այնել երբ որ դու ունես հզոր սփյուռք, որին не то что գցել է այն կողմ, ձեր այս ուբլյուդկը, այլ ցեղասպանության հաջորդ օրը ինքը հիմար լայվ անում, որտեղ ասում է սփյուռքի կառույցները այլևս իրենց սպառել են, այլևս վարչապետը ուղղակի Օրենը խոսում սփյուռքահայ քաղաքացիների հետ։ No, լոբինգը այդպես չի աշխատում, դա նշանակում է մենք նահանջում ենք մեր դիրքերից։ Դա նշանակում է, որ նահանջած դիրքերի պայմաններում, երբ որ Էրդողանը սկսում է նոր կերպով համակարգել, մենք դա պետք է դիտենք Թուրքիայի մնացյալ գործողությունների համատեքստում։ Նրանք ներքաղաքական առումով ունեն տնտեսական հզորագույն անկման մեծ խնդիր եւ դրանից բխող երկրորդ ներքաղաքական խնդիր, որն է այդ իմ նշած քրդական ուժերի ընդդիմության, որ ես գտնում եմ, որ իսկապես ժամանակին կհասնի արդեն թուրքական օպոզիցիան, ոչ քրդական կուսակցությունների, օգտագործել քրդերին եւ հետո խլել իրենց բունտի ալիքը եւ փորձել հակահարված հասցնել Էրդողանին, ինչի դեպքում միևնույն է Թուրքիայի արտաքին ռազմավարությունը գեոգрафական չի փոխվելու, այդ ժամանակ այս երկու խնդիրները, տնտեսական անկումը եւ այս օպոզիցիայի ալիքը բարձրացող, որը սպառնում է Էրդողանին արտահերտ ընտրություններով, նա կարող է կասեցնել միայն ռազմական գործողությունների ենթատեքստով, ինչը այն նախապայմանն է, որը ԱՄՆ-ը եւ ՆԱՏՕ-ն եւ Իսրայելը դրել են Թուրքիայի առջև, եթե վերջինս ցանկանում է Էրդողանի քաղաքական աջակցությունը, որպեսզի ինքը լինի այն տեխնացուն, որի հետ համագործակցելով այս պատերազմական գործողությունները փոխվող տարածաշրջանում կիրականացվեն նշածս գեոքաղաքական ուժային տերությունների կենտրոնների կողմից։ Եվ եթե մենք այսօր ունենք Թուրքիա, մինչև 3 մենք ունենք Թուրքիա, որը Լիբիայում է վարում որոշակի քաղաքականություն, Սիրիայում որոշակի քաղաքականություն, հաշտության չգալով ռուսների հետ, ընդ որում դա շրջադարձային փաստ է, այսինքն անցնում է եւս մեկ դիվանագիտական պատերազմի արդեն բաց ճակատի ընդդեմ Ռուսաստանի Դաշնության, Սիրիա, որտեղ ես երեք խոսեցի լայվում անդրադարձա Սիրիայում Թուրքիայի հրաշալի իրականացված ֆինանսական annexation, այդ գործընթացի մասին, Լիբիայում չի համաձայնվում Սարաժին գահընկեց անել, չի համաձայնվում Լիբիայի հակառակ կողմի, որի աջակիցներն են Ռուսաստանի Դաշնությունը, Էմիրատները, Ֆրանսիան, Եգիպտոսը,
չի ցանկանում նրանց այդ հաշտության որևէ պայմանագիր կնքել, Իդլիբում եւս չի ցանկանում անցնել դեպի խաղաղություն տանող գործընթացների եւ մի բան էլ դեռ Caesars Act-ի շրջանակներում շարունակում է արդեն այդ ֆինանսական անեքսացիան ռազմականի թարգմանել, այսօր նրանք հայտարարեցին, որ որ Թուրքիան միանում է եւս մեկ նոր ճակատի, որն է Եմենը, ուշադրություն, Սաուդական Արաբիայի կողմից։ Այսինքն սա արդեն հակաիրանական առաջին coming out of closet, հա, այդ հարձակումն է։ Ինչի դեպքում նաև Իսրայելը ալամ աշխարհին հայտնում է, որ ինքը այլևս հետ այսու Ադրբեջանին հայտարարում է իր ռազմավարական դաշնակիցը, որին տրամադրել է այնպիսի հրթիռներ, որոնցով նա ուղղակիորեն թիրախավորելու է Իրանը։ Եվ որոնցով մեզ թիրախավորելու դեպքում ոչ մի միջազգային հանրություն չի կարող տալ որևէ երաշխիք, նույնիսկ եթե թղթի վրա ինչ-որտեղ գրված լինի, որ կա այդպիսի երաշխիք, որովհետև on the ground Թուրքիան երբեք չի հարգում թղթի վրա գրվածը։ Թուրքիան միայն հարգում է, լսում է եւ գազագրվում է իրական ուժի արչև, երբ որ դիմացինը իր ուժը չի պնդում, չի հաստատում, իր ուժային դիրքերից իր գեոքաղաքական շահերին տիրություն չի կանգնում, հա, Թուրքիան ոչ մի թղթի արչև չի վարանում։ Եվս մեկ հանգամանք Էրդողանի այդ հանդիպման մասին կարևոր է այնքանով, որքանով որ մոտենում է Մոսկվայի Ղարսի պայմանագրերի լրացումը այդ ժամանակաշրջանը եւ ես ձեզ ուզում եմ հիշեցնեմ դուք պետքա որ ամեն հայ պետքա իմանալուց լինել պետքա զգալուց լինել որ Թուրքիան միջազգային հանրությանը արդեն 1 տարի է շեփորում է Լոզանի համաձայնագրի վերանայումը այս Օսմանյան կայսրության պահվածքին հարիր աշխարհագրական առումով, գաղափարախոսական առումով, այս ճակերտավոր զարթոնքը Թուրքիայի կատարվում է ընթառաջ գնալով Լոզանի պայմանագրի վերանայմանը, որին ոչ դե յուրե ոչ դե ֆակտո չեն համաձայնել միջազգային հանրության ներկայացուցիչները, բայց կրկին ուժն է ծնում իրավունք եւ ոչ թե բփրեժներ հանուն խաղաղության հռչակագիրը որ կարդաք, հա, այդ իրավունքը որ ես այնտեղ գրել եմ որ կարելի է խաղաղ լինել, որ եւ որ կանայք առաջնորդների կանայք գիշերը գնում են իրենց առաջնորդ ամուսինների հետ քնելու, ականջի մեջ շշնջում են ասում են please կարես վաղը հայերին չսպանես, բան առավոտը զարթնում ենք արդեն խաղաղասիրաբար է, էլի, այտենց չի այնտեղ Ինքը գնալով ընթառաջ Լոզանի պայմանագրին, ինքը իր ուժով ստեղծում է բոլոր նախադրյալները, որ երբ որ ինքը գա արդեն հասնի իր ցանկացած բանակցային կոնֆիգուրացիային, ինչը նշանակում է, որ նա տարածաշրջանային լուրջ խաղացող է, ինքը արդեն այնպիսի դիրքափոխումներ է իրականացրել տարածաշրջանում, որ մնացյալ բանակցորդներին մնում է միայն ընդունելու կատարվածի փաստը, դա դնելու արդեն ղազագրի մեջ եւ ստորագրելու Այ այդպես են վարում քաղաքականությունը եւ նման քաղաքականությունից միանգամայն տեղյակ էին եւ կարելի ասել masterfully վարպետորեն էին իրագործում այդ Թուրքիայի այդ մենտալիտետը հասկանալով թե Ռոբերտ Քոչարյանը եւ թե Սերժ Սարգսյանը եւ ես երբեք չեմ ընդունելու որևէ ընդդիմադիր ուժի որևէ կուսակցություն որը կփորձի իրենց նվաճումները զրոյացնել որը կփորձի այս Գետնին ընգած կոկոլի փայտիկը ստերի փայտիկը կախարդական փայտիկ չի դա ընդհանրապես կախարդանքը սուտ է պատրանքա չէ ֆոկուսնիկները որ ֆոկուսը անում են հետո դուք մոտենում եք ֆոկուսնիկին որ քեզ պատում քեզ ոնց է խապել նայեցո կախարդական փայտիկի վաբշի չի կարելի հավատալ փայտիկ есть или нет իրական փայտիկ որին կարելի է հասկանալ կա թե չկա Այդ ստերի իրա կառուցած 20 տարվա ստերի թուրքերին տրված իրանց ղազագրի շրջանակներում այդ սաղ թավշան մասովկայի այդ աղանդավորների, սորոսականների, լևոնականների, հա, որի տենց օրգիայից ծնվել է այս կենթանին, չի հասկացած, չհասկացող կենթան, անհայտ, չկա դաժե իրան հայվան անվանել դաժե։ Այս կենթանին որ ծնվել է այս ղազագրի շրջանակներում, իրանք խափել են Այդ ստերը, որ հիմա այսենց հանե փռել եմ ասֆալտին, ոչ միայն ես։ Այն ուժը, որ կփորձի գա նորից այդ ասֆալտից վերցնի մի հատ թափ տա այս ստերը, մի հատ վրան թազա չգիտեմ ինչ անի շաքարակլորի սենց բանկսի վրան ակլոր սարքի սենց հայլնի պողոսները։ Ժողովուրդ, իմ կախարդական փայտիկ ավելի լավն է, քան Նիկոլինը։ Քխ նախկիններ, քխ չգիտեմ ինչ։ Չկա նախկին, չկա ներկա։ Կա հենց հիմա
Այս պահին մեր վրա բոլոր ճակատներով հարձակման դուրս եկած երկու թշնամի պետություն, որոնք շարունակում են պանթուրքիստական տրամաբանության շրջանակներում իրականացնել էթնոռասիստական պատերազմ մեր դեմ մեր ոչնչացմամբ, օգտագործելով իրենց ավանդական դաշնակիցներին բոլոր պատերազմներում այդպես ա եղել, եւ մենք չունենք պարակտվելու որևէ դաշտ, չի կարա 3 միլիոնը պարակտվի 80 միլիոնի դեմ։ Այսօր են անտեր թուրկանացուներ, ադրբեջանցի անասուներին չհաշված։ Ես դեռ չեմ հաշվում, որտե ոչիլ են դրանք։ Դրանց որտեղից այդտեղ Թուրքիան ոնց գոռաց, այտենց է շարժվելու են։ Չի կարելի, որ մենք պարակտվենք, չի կարելի։ Չի կարելի ոչ նախկին, ոչ չգիտեմ ինչ, ոչ մի պատեհապաշտներ, ոչ մի ռադիկալներ, ոչ մենք, կամ մենք ունենք ընդունակություն, ամբողջ քաղաքական էլիտայով նստել եւ խոսել, ընդ որում այն էլիտան, որը հող չի հանձնում, որը հասկանում է ստատուս քվո տանելու քաղաքականությունը, որը հասկանում է թե ինչպես պետք է խոսել Թուրքիայի, Իսրայելի, Իրանի, Ռուսաստանի Դաշնության հետ։ Անհասկացողների մուտքը պետք է արգելված լինի, կամ էլ այնտեղ չգիտեմ, մուտքի արժև այդքան տենց սիրուն ակադեմիական խոսող կերպարներին բան դրեք, թող ով որ մտնում է այնտեղ այդ դռնից, մի հատ IQ թեստ արագի մեջ անցկացա, որ տուպոր է, տուպը ներս չթողեն։ Face control-ի տեղը brain control արեք, մի հատ որ brainless-ները մեջ չգնեն։ Ու այն բանից չանեն այդ ամեն ինչը։ Ու մենք պետք է գանք այդ համաձայնության եւ հանուն հայրենիքի եւ մեր լոբիստական առաջնագիծը նորից գծելու եւ մեր ինֆորմացիոն դաշտը նորից գծելու, ինչով կստացի շատ ակտիվորեն զբաղվում է Հունաստանը իր դեպքում։ Ու Հունաստանից ավելի ազիզ խաղաղասեր ոչ մի բպրեշ թող Հայաստանում չինքնահռչակվի, եղավ։ Դուք այդքան չկաք ոնց որ ստեղի էլիտան, որ նման պահերին հոգևոր էլիտան, ռազմական էլիտան, քաղաքական էլիտան եւ բիզնես էլիտան միանում են գաղափարի շուրջ, հարգելով մեկը մյուսի տարբերությունները եւ իրենք մշակում են ռազմավարություն։ Ոչ ոք թող չմտածի, որ Եվրոպան կամ Ռուսաստանը կամ Իրանը կամ նույն Ամերիկան ինչ որ ձևով մեզ պետքա տիրություն անեն։ Ոչ ոք չունի նման բան։ Նման պրիորիտետ ոչ մեկ չունի։ Եթե դու ինքդ քեզ չես փրկում, ոչ ոք չի գալու քեզ փրկելու, որովհետև դու չես ասում, դու որ հարթույթում ես գտնվում, որն է քո դիրքորոշումը, որն է քո ինքդ քեզ փրկելու ուստանովկաները, դու ինչ ես այսպես մտածում։ Դու ինչ ես մտածում, որ Արցախի համար քեզ այս պահին հարկավոր է ստատուս քվո, որ քեզ այս պահին ավելի ձեռնտու է Իրանի հետ շատ ավելի սերտ հարաբերություններ զարգացնել, քան ԵՄ-ի հետ ինչ որ երազական, ինչ որ տենց հայկական ջերմուկը մի օր by some miracle կհայտնվի Գերմանիայի բոլոր սուպերմարկետներում եւ կլինի ամենաթանկային ջուրը եւ բան, այս պատրանքները պետք չի, չկա կախարդական փայտիկ, կան նորմալ իրական փայտիկներ, պետք է ուստանալիվից անել, որ փեդի ինչից է սարկածանը դուբովի, չգիտեմ, ալիվկովի, չգիտեմ, թղթից, բարդից, չգիտեմ ինչից, ոբշեմ, պետք է հասկանալ ինչի հետ գործ ունենք, ու այդ հասկացողները կան, անես չի որ չկան, բայց այս պրիդուրը հայվա շանանտելը հանեք գցեք քուչեկը արդեն զզվցրել է, քուչեկը, sorry, Սևանի գժանոց, հարկադիր, չի կարա սենց բան լինի, այ այս սրա Ղարաբաղի ադրբեջանական համայնք ստեղծած վիճակը, կստացի, այդ անտերշունը, որ մեզ էր դիմում, այդ Ղարաբաղի ադրբեջանական համայնք կոչվածը հայերենով, ինձ թված այսօր այս կոկոլ այս էշությունը, որ խոսած, ինձ թված, որ մենք ունենալու ենք դրա հաջորդ էպիզոդը ստե, են որ սենց նախապատրաստում ենք ժողովուրդների խաղաղության բան, հայ ես արդեն տեսնում եմ, որ ընդեղ սենց բան է, էլի, խուճուճը դոմինատրիքսը սենց հակած, բան այդ առանձնատան living room-ում, այսպես ճիպոտը ձեռին, այսպես քայլում ասում է, Նիկոլ, Répétez après moi, ուսած մի հատ թուրքերեն տեքստ է գնում ադրբեջաներեն, որտես Նիկոլը սկսում է պատմել, երբ որ ես փոքր էի, մեր Իջևանի Ենոքավանի դեմի ճամփեն մի հատ ադրբեջանցի ընտանիք էր ապրում, են կոֆե բերողի պես էլի, կամ են որ տաքսում է չի կնիկը, բան իրանք այտենց սիրում են, տենց սթորիներ սարքեն, մա կստացի էդ էլ է գունավոր հեղափոխության տեխնոլոգիա, հա, այնտեղ մեծանում էր եւ իմ հետ միաժամանակ սովորում էր մի հատ ադրբեջանցի տղա, մենք միասին առավոտները ակաղաղի կանչի տակ գեղեցիկ լուսաբացին, ձեր բռնած գնում ենք դպրոց, բայց ցավոք սրտի մենք շովինիստական երկրում ենք ապրում, մեր գյուղում չկար մի հատ եկա բաբաթին ադրբեջանական դպրոց, որ ես մի հատ միտքյա կեստքեր ադրբեջանական ընտանիքի համար եւ իմ սիրտը շատ էր ցավում դրա մեջ, ինքան շատ է ուզում որ ներ ադրբեջանական դպրոցը տենց հայը մեր Ենոք Հավանում իմեն ու մենք իրար հետ գնանք, ու այս սաղ թուրքերենով էլի սենց մի ճիպոտով հենց մի հատ սխալ անում բան, հենց անկար շշկրվում ասում է շինաբարը դուրս պրծուկներ կփռեմ քեզ ասֆալտ
Վալտինը մեծ տեպետեպես զբան, մեզ Նիկոլ զբան էլի ինձ։ Խուճուճ զշճի պոտով խփումա սեղան, ասում արա, ատես շարը մի հատ հետ դարձի, քնքուշ, քնքշանքով, ու մեկ է սկսում է Նիկոլը, քնքուշ զենով սենց բան ասում է։ Հետո երբ որ մենք միասին մեծանում ենք, ինքը գիշերը գալիս էր մին պապուտուններ քնում, ես այնց էի ամաչում, որ պապուստան զուգարանը 100 մետր հեռու էր տնից գտնվում, եւ ես այդ օրվանից երազեցի, որ մենք ունենանք ընդհանուր գազատարներ եւ նավթատարներ, երբ որ մենք միանանք, հետո մենք դրանից լիքը փող կունենանք այնց, որը տենց մեր դեմի ճամփի տուֆիկը, ու մեկ էլ մենք տունը կունենանք սիրուն զուգարաններ, թեկուզ եթե 100 մետր հեռու է, ապա մենակ այդ շատ ճոխ մեր կոռումպացված նավթային պոլիտիկայի հետևանքով ստեղծված ոսկեզօծված մեր զալերից, այնտեղ զալերում կլինի ադրբեջանական աղոտ, այնտեղ հայկական հիմնը էլ չի հնչում, ենք տենց 100 մետր քայլելով, երկուսս մեկ ամեն մեկս մեր առանձնատանը կգնանք այդ մեր արտակնոցները, այնտեղից լայվ կմտնենք իրար հետ կխոսանք, ես իրան ցույց կտամ իմ ոսկե ունիտազը, ինքս ցույց կտա իր ադամանդե ունիտազը, իրանը ավելի թափանցիկ կլինի, քան իմը, ես իր արածը տենց ավելի սենց բյուրեղներով, մի քանի հարթություններով կտեսնեմ բան, բայց ոչինչ, թող իմ քիրվա ադրբեջանցին ավելին ունենա, ավելի հարուստ, ավելի ճոխը, քան ես այ տենց օզից տղա եմ, բա սենց էլի, ինձ արդեն սենց ոբշեմ, էլի արդեն արցունքա կալվում է խուճուճը, արդեն ճիպոտը ձերը ծնգել է, արդեն հակի հետ սև այդ կոժնի այդ վիճակները, բաները արդեն մանրից սպիտակել են, բան էլի, արդեն դաժե ժպտում է, փորձում է ժպտա, դաժե աշկերի մեջ մի քիչ ժպիտա հայտնվել բան, այսպես վիճակներ ոբշեմ, դուք հասկանում եք, ես ինձ ֆիգուրատիվն եմ ասում, because I cannot speak seriously about them, էլի դա Երբ որ դուք համեմատում եք ինչով է զբաղված Թուրքիան, ինչով է զբաղված Իրանը, ինչով է զբաղված Ադրբեջանը, ինչով է զբաղված Իսրայելը, ինչով է զբաղված այդ նույն Լիբանանը, որ կտոր է ջարդված, ինչով էր այսօր զբաղված Սիրիան, կտոր փրտված արյունա, սենց պրոստը հոսում է, արյունի մեջ տաղված է, մերոնք Եթե վերնախավի հետ չեն կարում լեզու գտնել, ապա ես կստեղծեմ բաց եւ անկեղծ երկխոսություն Ադրբեջանի ժողովրդի հետ։ Կյանք ջան, գնա քեզ ով է բռնել։ Քեզ ով է բռնել մեռնում սրտիդ հերի գնա ցավդ տանեմ։ Սամայլոտ չունես կյանք։ Խոճուճ չեր ասել Սամայլոտ եմ ուզում, Սամայլոտի միս եմ ուզում։ Գնացիր ապալ թապալ սաղ ազգի խառեր իր այնքան օլիգարխ կարազնիկ սեփականատեր սարքին, ախպեր ջան, գնացիր Սամայլոտը տարար։ Ես վստահ եմ, որ Սամայլոտի մեջի ունիտազը ոսկե գույնա մերի բանը չի նեղանա կյանք։ Թռեք ցավները տանեմ։ First Ձեր լեզուները կկտրենք Վիլիկա ինկվիզիցիայի բանը, որոնց շատ չխոսակ, որտեղ դու սաղ պետական գաղտնիքենի ծանոթացել ես։ Ատենց էլի, հելեք թռեք այդտեղ։ Գնա ապրիմ այդ ուզում, կյանք գնա խոս Ադրբեջանի ժողովրդի հետ, մեռնք սրտիդ, մեզ ի չես ուզում, արա։ Դու մեզ հարցրել ես ժողովուրդը, քախենրույթը չէ, ժողովուրդը ցանկանում է Ադրբեջանի հետ խոսա։ Մենք առհասարակ ապրիորի Ադրբեջանի վերնախավի հետ երկխոսություն հաստատելու խնդիր ունեցել ենք։ Այդպես խնդիր դրված եղել է Հայաստանի Հանրապետության առջև։ Արգիշտի Քարամյանը այդ անտերի Քարաուզը, ես դրան Քարաուզ եմ ասում։ Քարաուզի բացառությամբ մնացած իսկական ԱԱՑ-ն, ոչ էս լակոտը։ Այտենց առաջնախնդիր եղել է, ինչո՞ այտենց խնդիր կա, որ մենք պետք է երկխոսության մտնենք վերնախավի հետ, что-то не получилось։ Հիմա սենց գնանք ուղիղ աղբեր վենա մտնենք սենց ներերակային Ադրբեջանի ժողովրդի հետ։ Լուրջ։ Ինչի մեկը չի հելնում այդ դատախազը կյանք, մեջ չի մնացել, երկրորդ չակրը չի աշխատում, առաջինը սովորել ես, ինչա, երկրորդը գնա մենակդ սովոր, ինձ թվում է դու լավ սովորող տղա ես, այդպես մի չիպոտով դասել, երևի տենց դաս տվողը դուք ունենաս, այդ հիմարությունը, որ դու երեք էր, կարդում մեղք ես, հելեք գնացեք կանդալեք տարեք դրան, արա, պատերազմը բերուն մոտեցնում է, չի կարելի թույլ տալ, որ ռազմական գործողությունների լեզուն երկարի գահասնի Հայաստանի Արցախի սահման ընդդեից էլ անցնի, որովհետև մենք չենք գոյատևի, որովհետև այս նույն սցենարը, այսինքն յուվելիրն է պրոստը, այսինքն այս նույն բանը Սիրիայի վրա էլ էր գործվել, ու պրիչոմ Սիրիան մեծամասամբ սուննիտական երկիր է, իրանք սուննիին չեն բանանում, այս գեոքաղաքական, այս ամբողջ ռազմավարությունը, որը կոչվում է The American Century, ինքը իր ճանապարհին ոչ մեկին չի խնայում, Մեկ սուննիտական երկիրը մյուս սուննիտական երկրին դարձրել է, զրոյացրել է, ոչնչացրել է, այսօր ոչ թե Բաշար al-Ասադի, ասма al-Ասադի դեմ է դատավական գործ սկսում Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Այդ Caesar's Act-ը ուրեմն մի հատ դեզերտիր ռազմական գործչի բերած փաստաթղթերի հիման վրա է կազմավորված։ Ես շատ վստահ եմ, որ ինչպես որ իմացել ենք Բենյամին Նեթանյահուի ներկայացրած 50,000-անոց ֆայլանոց այս եկքյա կաբինետը, որ իբր թե ապացուցում էր, որ Իրանը միջուկային պոտենցիալի զարգացման
ծրագրերով զբաղված բոլորի խափելը, պարզվում է, որ այդ փաստաթղթերը Մոսադն է ստեղծել, որ խափի, տենց Տրամպին, ինձ թվում է ոչ թե խափի, այդ տենց բան դնեն աշխարհին տենց կերցրեն, էլի, այնտեղ զոմբիներ կան, տենց։ Այս նույն ձևի մենք իմանալու ենք, որ էսը լա ֆեյք։ Այդ փաստաթղթերը, որ այս դիզերտիրը բերել է, որովհետև այնտեղ իբր թե ֆոտոներ են, լուսանկարներ են եւ այլն, որոնք ապացուցում են, որ Բաշար Ասադը եւ Ռուսաստանի Դաշնության ռազմական կոնտինգենտը Սիրիայում գործելիս են եղել մարդկության դեմ հանցագործություններ։ Եվ ըստ այդմ դատական գործեր են հարուցվում ԱՄՆ-ի յուրիսդիկցիայում։ Այն ԱՄՆ-ի, որը ընդամենը օրեր առաջ շուռ էր եկել ու միջազգային քրեական դատարան ասել էր դու ապա թքեմ ուղիղ աշկիդ մեջտեղը կյանք, ինչ է նշանակում դու ինչ որ գործ ես հարուցում, ԱՄՆ-ի բարձրաստիճան Պենտագոնի ծառայողների եւ ՑՌՈ-ի ծառայողների դեմ Աֆղանստանում 20 տարիների ընթացքում մարդկության դեմ գործած հանցագործությունների համար։ Արա դու ո՞վ եք իմ դեմ գործ բերեք, արա։ Ուժեղի դեմ միշտ էլ թուրքն է մեղավոր, ուժն է ծնում իրավունք։ Սա է այսօրվա աշխարհը։ Իրան կարելի է, այն մեկին չի կարելի։ Այս մեկինը ապացուցված հանցագործություն է, ու պրիչոմ ինքը չի վավերացրել միջազգային քրեական դատարանի համաձայնագիրը, ինքը անդամ չի, ինքը տենց ստորագրել է, հետո տենց ղազագրերը դեմա տվել Նիկոլի պես հայվանանասուն երկրների ղեկավարներին, հետո դրանք Հավայից ծապ տիրանիկ այսպես 87 հոգանոց դեբիլների հավաքածու աժներում վավերացրել են, ով որ վավերացրել է, ասում է կտանեմ կկողեմ դատարան, ինքը ստորագրել է չի վավերացրել ու թռած է մանգալի։ Իսրայելն էլ ասել է հեսես ղազերը կստորագրեն, ախպեր դու թռից տուց, տերեմ կյանք, Պաղեստինն ես ուզում անեքսացիան ես, ու դատի չտան, տերեմ, մի վավերացրու, սաղ օքեյ է։ Հիմա ինքը Սիրիայի դեմ է դա անում։ Ու Թուրքիայում գոյություն ունի Սիրիայի վտարանդի կառավարություն, թրքախոս, սուննի, որը նշանակում է մարզպետներ Թուրքիայի ենթակայության տակ գտնվող գյուղերում եւ քաղաքներում, Սիրիայի հյուսիս-արևելքում եւ Սիրիայի հյուսիս-արևմուտքում։ Իշ կայֆա, չէ՞։ Հիմա էլ ինքը եւ որ վարում է որոշակի բանակցություններ ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի Դաշնության հետ, ասում է. «Ախպեր ջան, հին պատերազմ էր, հիմա մենք համակեցությամբ եկանք, այնպես ստացվեց, որ համակեցությամբ այդ արդեն մեր ԱԳՆ-ի որոշ գործիչների եւ հատկապես Խոչուչի սիրած ուйղուրները, թրքախոս, արդեն այնտեղ են ապրում։ Մենք այնտեղ ստեղծում ենք թուրքական գյուղեր, քաղաքներ, ուզենք չուզենք, պետք է թուրքական լիրայով առևտուրը լինի։ Այս էլ իրանց ղեկավար։ Այնտեղ այդ թույն ու թարախ Բաշար Ասադն է նստած ղեկավար։ Մենք ստեղ ունենք իրական մաս մաքուր, մաքրամաքուր Սիրիայի ղեկավար։ Դուք գիտեք, որ նաև Թուրքիայի հետ նույն սկզբունքով հիմա կա Արևմտյան Ադրբեջանի վտարանդի կառավարություն եւ այդտենց մի հատ իշխանավոր։ Գիտեք, որ նա Արևմտյան Ադրբեջանը Հայաստանի Հանրապետությունն է, մայրաքաղաք Երևանով։ Այնտեղ մենք իշխանություն ունենք։ Եթե այն Հայվան Գանջալիևը Ստեփանակերտն է, այտենց մատը տես դնում վրան ասում է սիկի մնա, էսի մնա, էսի մնա։ Այնտեղ մի հատ տենցը կա, ու դա կատակ չի։ 98 թվականի խաղաղության Ադանայի պայմանագրից հետո Սիրիայի հետ, Թուրքիայի եւ Սիրիայի միջև, դուք տեսեք քանի տարիների ընթացքում Այդ մի սահմանի, այդ մի կտորից թողեցին տնտեսական ակտիվ գործունեություն եւ փոխանակման ծրագրեր Սիրիայի եւ Թուրքիայի միջև, դուք տեսեք քանի տարի իրան պահանջվեց, որ ինքը գա եւ հիմա սարքի այս պատմությունը։ Ու ձեզ թվում է, որ ձեր հետ համակեցությամբ ապրելուց Թուրքը նույն բանը չի անելու, այդ վտարանդի կառավարությունը չի սկսելու ձեզ լիրայի լեզվին ծանոթացնել, հա? Լարային ու Խոչուչին այլևս կասի ախպերներ ջան, you don't have to speak Armenian anymore. Всё. Կարաք սենց սիրուն come out of closet, ոնց որ սիրում է գունավոր լարաչկան ու խոսեք ձեր մայրենի մաքուր թուրքերենով։ Բա? Այսօրվա կատարվածը դա էր, դրա համար ես չեմ կարա կիրթ եւ գրագետ գեղեցիկ հայերենով արտահայտվեմ թիվ 1 պետական դավաճանների մասին։ Ես գտնում եմ, որ այն ազգը, որ կամավոր քնաբերը այսպես խմում ընկնում է քնի մեջ, հետո что պետք է գոռալով այսպես խոսաս, հետո что պետք է խփես մի հատ արտնացնես։ Հələ մի հատ էլ ավելի պետք է գոռաս ու ասես, որ հայվան, մի հայվանը դու ես, որ վաղը յաթաղանի բաժին ես դառնալու։ Էդ էր այսօրվա պատմությունը։ Այսօր դա է եղել։ Ու այդ հիմարը դեռ իշխանության է, ու դեռ մենք ունենք ընդդիմություն, խորհրդարանական ընդդիմություն։ Այսինքն դեռ Անի Սամսոնյանը, no offense to you, ցավտանեմ, you're very nice, pretty, smart and everything, բայց քո կուսակցությունը really, որսս դու անմեղես կուսակցությունը տա մեղավոր։ Հա?
Դուք այդտեղ որ նստում եք լուրջ դեմքերով հարցեր եք տալիս, դուք հասկանում եք, որ всё равно դուք պետական դավաճանության մաս եք կազմում։ Դուք բոլորդ պետքա խունկերը առնեք ձեռքներդ, այդ ամբիոնի կողքը կանգնեք ու չթողեք, որ Թուրքի հետ Ղազագիր դաժե քննարկած, դաժե դրա հնարավորության ֆորտեշկեն բացած հայվան անասունը չի կարող ազգային ժողովի ամբիոնից խոսա։ Այն ամբիոնից, որի դիմացի շարքում ձեզնից միլիոն աստիճան 100 միլիոն տիեզերք ձեզնից ավելի վեր գործիչներ իրանց արյունն են թափել, որ դուք ամեն օր այդտեղ մտնելով, ու այդ ցիրկը մեզ մատուցելով, դուք ապականում եք մեր մաքրամաքուրագույնը, որ դուք հանցակից եք այս վարչակազմի, դուք չեք հասկացել հələ։ Մեկիդ բերանից մի հատ նախքին եմ լսել վաղը, գնալով ինչ ասեմ, ես tension-ը բարձրացնելու եմ, արդեն գրուշով եմ մտնելու live։ Որտեվ չի կարա ազգ այսքան քնած անջատված լինի, հետո հելնի ասի, վայ քնածը եկան կոտորեցին, ինքն է մեղավոր, ախպեր դու ես Թուրքի հետ գնում քնելու կյանք, բա ինչ պետք է անի, Թուրքը քնած չի, բա պետք է մորթի, ուրիշ թուրք դու գիտես, ես ուրիշ թուրք չգիտեմ, այսքան տարի ցախ տարածաշրջանը հետազոտում եմ, հələ ուրիշ թուրքի չեմ հանդիպել, թրքասեր հայ հանդիպել եմ, հայասեր թուրք չեմ հանդիպել, հայասերեն աստիճան, որ հելնի կոնկրետ բանակ հանի, ասի Էրդողանը լմի հատ ռադետ քաշի ասել, ես արունով թղթով դենկայով հայ եմ, արա, չեմ գնալ իմ հայն սպանեմ, չկա այդ կախարդական փայտիկից Թուրքիայում, չկա սորոսական են կանոնների ծախած հեքիաթ, ով սարասնյակ զարազնյակա, հելը գնացեք Էրդողանի հետույքը մտեք, ընդեղ արդեն լիքը ռակի բջիջներ կան, բարի ամենաբուն իմաստով կստացի, միացեք իրանց ապրեք այդտեղ, այդ ձեր նորմալ հաբիտատն է։ Դուք հանցակիցներ եք, երբ որ դուք ազգային ժողովում, այդ ձեր լուրջ մռութիկներով, ակազվայցը նոր հայտնաբերեցիք, որ Հայաստանի Հանրապետությունը տանում է հակա չինական, հակա ռուսական, հակա իրանական քաղաքական գիդիա, ալուսալա, բարլուս, ապեր, կալիմերա, քանի լեզով ասեմ, դոբրե ուտրա, բարով արտնացար, այս ինչ վիճակա, հիմա հասկացել է, հիմի եթե լուսավոր Հայաստանը այսօր այդ հասկացել, տես մի տարի էլ սպասենք, որ նոր ջոգի այդ հասկացողության հիմա վրա ինչ գործողությունների պետք է գնա։ Կամ անդիմություն ես, կամ անդիմություն չես, հիմի կամ ոնց ասեմ, չես կարելի մի քիչ հղի լինես, կամ հղի ես, կամ հղի չես, կյանք։ Այս ինչ մի նստել եք լուրջ ռոժներով, բան են մեկներ, օй գիտեք, Լիբանանի հայկական համայնքի հասցին հնչել են թուրքիական սպառնալիքներ։ Ապե թուրքական սպառնալիքը հնչելը, երբ որ այդ աննասուն հայվանը դմդմփույա գոռացել է մերժիր Սերժին, դուք էլ գնացեք կողքից այդպես դամը պահել եք։ Որտեվ դուք մերժել եք Արցախի անկախության կարգավիճակը, մերժել եք Հայաստանը, այ դրա համար էլ թուրքը կարա այսօր Լիբանանի հայ համայնք սպառնա։ Այդ որտեղ որ թքել եք, այդպես մի հատ կլպստեք, պրիչոմ չորեք տատունն այնց ոնց որ սիրում է խոճուճը, հետո կկանգնեք ներողություն կխնդրեք ձեր արածի համար ու նոր մենք ձեզ կասենք ընդդիմություն։ Մինչև այդ դուք Թավիշի ավելի սինիստր տեսակն եք։ Պատեհապաշտ։ Յանը մեսա Նիկոլին փռելու ենք ասֆալտին, դուք դառնաք, օй մենք մաքուր ենք։ Այնտեղ մանի Թանդիլյանը, Տարոնը, չգիտեմ սիրունից, լավ երեխեք եք արա։ Մենք մաքուր ենք, իրանք սաղ կեղտոտ են, մենք մաքուր ենք։ No, you're a part of this. Dirty, very dirty, նույն արտակնոցի հոտն է գալի ու չենք հանդուրժելու, այն 52%-ը, որ ձեզ մի հատ շանս տվեց, չեկավ ընտրության, ասես մի հատ էլ նայենք, այս լաբորատորիա կռիսները, այս օխլոսը, օխլոկրատիան, այս լակոտակրատիան, տնենք ինչ քիմիա է, էլի, ինչ անասուն այս անասունը, լավ դուրներս չի գալի, եկեք դեմոսին միացեք, խունկերը վերցնում եք տեր հայրներին, բան, աղոթքները սովորում եք տեր հայրներից, նարեկացիցս կզսնում եք ազգային ժողովում, այդ անտեշները հենց փորձում են ցենց անդորին միանան, նարեկին միացնում եք նարեկացի, այսինքն ու խնկերով խաչ եք քաշում այսինքն օդի մեջ, ես Նիկոլին տալիս եք չարքերը վոլան բան հավաքվում գնում են, այդ է ձև, ուրիշ ձև չկա։ Այս ճգնաժամը ինչքան ավելի շատ խորացավ, այնքան թուրքական եւ ադրբեջանական ոչ թե հայտարարությունները, գործողությունները, այսօր ասում եմ ինքը Եմենում ճակատը բացում։ Քաթարը տերը, Քաթար Ադրբեջանին էլ է տեր, Խուճուճ ջան, այն որ դու ուզում ես Մեհրիբանից կլուբ ընկնես, այդ կլուբում ուրեմն Մեհրիբանը ու Քաթարի շեյխան դոստեր են կյանք, ջոգիր, ինձ սիրուն սենց fashionable բաներ են հագնում, Gucci մուչի սենց հագնում են կաբլուկներով, լաբուտեններով, գում մուղամի տակ չայ մայ են խմում բան, and you're not in that club։ Դու օգտագործվող տեսակն ես, ու այդ կոնտինգենտը вообще ոչ նոբելյան է ուզում ոչ մի բան, նավթ, փող, հող, ուրիշ ոչ մի բան, ու քո նման խիար հայվաններ, որ օգտագործեն այդ փողը սարքել, ու ասեմ քեզ, դու ասմալ Ասադից Ազիզ աղջիկ չես,
Ասմալ Ասադը, որ не то что այդ կլուբից էր, ինքը կլուբի թագուհին, ամեն առումներով, ամենախելացին, ամենասիրունը, ամենագեղեցկագույնը, ամենամայրը, ամենա ինչը։ Այն օրը, երբ որ դու այդ Էմինեին խանում յախկան ասում, այդ Էրդողանի կնգան որ նամակ էր գրել, այդ օրը նույն օրն էր, որ Ասմալ Ասադը առաջին անգամ կրծքի քաղցկեղից հետո առողջացած դուրս էր եկել ու առաջին անգամ ելույթ էր ունեցել։ Դու դաժե շնորհավորանքի խոսք չէիր գրել, այ դու այդքան անասուն ես։ Դրա համար ես քեզին զզվում եմ։ Որ այդ կլուբը հանուն հողի, փողի, հա, ու ստատուսի կարա իրանցից լավագույնին հանի ու դարձնի 0։ Դու տրյապկա ես ապրիորի, դու ոչ մի բան ես։ Ու իմացի վաբշե այդ կլուբում, ինչքան էլ իրան եսի ինչ անեն, այն ինչ որ ինքն է իր ազգին տիրություն անում իր ազգի կողք կանգնած, սաղ սուննիտական շիիտական աշխարհին ստիպել է որ իրան հարգեն, իսկ դու քո ազգին ծախում ես, դու սուտ ես խոսում, դու ասում ես որ դու կորոնավիրուս ես, դու քո երեխու վրա սուտ ես սարքում, ասում ես երեխես կորոնավիրուս է, մեկի ջերմաստիճանը վերևա, մեկինը ներքևա։ Հետո հելնում է այդ անասուն մարդը հաջորդ օր ասում է ես կորոնավիրուսից բուժվել եմ։ Այ դու այդքան չկաս, դու այնքան փոշի ես, այնքան ոչ մի բան ես։ Ու ես զզվում եմ ձեր տեսակից, որտեվ ձերը հայ չի, ձերը չունի արժանապատվություն։ Ձերը չունի 300 հոգի ենք մնացել, մոլոն լավ է, գնում եք այդ հունարեն խոսքը, սպարտայական արտահայտություն, ամեն եզի հայվանի բան չի։ Մի բանով սենց, այս մի բանը լավ ավելացնեմ, ու ձեզ հրաժեշտ մաղթեմ, տեխնիկական կորոնավիրուսի հետ կապված, ես կարդացի, որ սրանք թղթի վրա որոշել են այդ ազդակները, այդ բաները, որ ձեր մեջ պանիկա տարածեն, կորոնավիրուս է քաղաքում, այս կոմենկոն, որ ձեզ արտակարգ դրության մեջ պահեն, այս երկրում, որտեղ առողջությունը, առողջական անվտանգությունը պրիորիտետ որպես վերաբերվեց բոլորի կողմից, իշխանությունների կողմից։ Ես լսեցի, որ Երևանում նաև չեն ախտահանում, չեն հասցնում ախտահանել այդ շտապօգնության մեքենաները, որոնք հիվանդներ են տանում, եւ նույնիսկ բժիշկներն են հիվանդ եւ չկա հավելյալ անձնակազմ, որ նրանց փոխարինի։ Այ այս երկրում հատուկ մեքենաներ էին վերցրել շտապօգնության, ավելի փոքր չափի, որոնք ոչ միայն ախտահանվում էին, իրանց սիրենաները չէին միանում։ Այս հատուկ են հայվան անասուն Արսեն Թորոսյանի համար, որը շրջանների հասցեների մարդկանց հասցեներն է տալիս, ովքեր են հատկում անասունի մեկը, նացիստ։ Այդ շտապօգնության հատուկ մեքենաները ունեին կանաչ թովիչ լույս եւ ոչ մի սիրենա։ Եվ երբ որ դա կողքի շենք, կողքի մուտք, ինչ որ մեկին պետքա տեղափոխեր հիվանդանոց, հարևանները գալիս էին դուրս բալկոնից, օրհնանք էին մաղթում հիվանդին ու նրա ընտանիքին։ Օրհնում էին, որ առողջանա ու հետ գա, ու շնորհակալություն էին հայտնում շտապօգնության բժիշկներին։ Ոչ մի սիրենա չի հնչել։ Սա այն հին ազգն ու այն հին երկիրն է տական խոճուճ, որ դու կխոսած հին ազգերից, որը մարդուն համարում է բարձրագույն արժեք, իր մշակույթին տեր է կանգնում, ոչ թե դու ու քո Էրդողան ու իր Էրդողանի կնիկը, այսինքն մարդկանցից տրյապկա սարքեք, պանիկան մեջը մտցնեք, զզվան կենթանիներ, հավելյալ ավտո չկա, այդ սամալոտը ծախի, դու չեր զարդերից խոսում, ֆոնդերդ հանի պրի ասվալտին անասում, թող բերեր այդ մեքենաները, ու ավելորդ բժշկական անձնակազմ թող գա, ու Ռուսաստանից ու Չինաստանից գա, ու կողի Թուրքի ու Ամերիկաց ու աշկը, հատկապես ամերիկացի կովկերած կովմեցած դեսպանի աշկը, որ դու քո երկրի քաղաքացուն տեր ես, անասուն, նախքան են որ դու զգաս ու ապօրինաբար ասես, թե դու առաջին տիկին ես ու գրողու սև ցավն ես, ու դու ձենդ պետք է կտրես, ես մի օր չեմ լսել Ասմալ Ասադը դուրս գասի, այո, լինել թագավորիկին շատ դժվար աշխատանք է, ես չգիտեմ, ես ֆոնդերը կազմել եմ, որպեսի մենակ այս երեխեքին բրկեն, այն երեխեքին բրկելու ժամանակ ես չունեմ, չգիտեմ, ես միայն կհանդիպեմ նրանց, ովքեր կցանկանան համբուրել իմ բոտի այս ճկույթը, դու ով եղար արա, դուք իրավունք չունեք,
Քաղաքացում խոճապի մեջ մատնել, այն ժամանակ, երբ որ քաղաքացում պետք է մեկը մյուսի աջակցությունը, քաղաքակրթությունից խոսալուց առաջ զատկնի սարա, այդ առաջին քայլն է, շատապեղի, գլուխդ կախ աշխատի։ Ու հատիկ պետք է գնաս բոլոր հանգուցյալների ընտանիքներից ներողություն պետք է խնդրես, որտեղ մարդը ու դու ձեր աննասուն առողջապահության նախարարն եք իրանց սպանել ու այս թվերը գրել։ Ավելորդ մեքենաներ չկան, ինչ սիրենաներ միացնել, ինչ պանիկա տայցել, հակեք դիմակներ, ինչի ստեղ ոչ մեկը տենց բաներ չի արել։ Թես մի հին ազգը քո լայեղին չի, not so good, հա? Կամ էլ սիրացին ով ա որ, լավ էլի, ով ա ասմալ ասադ, դուք տեսել եք իմ խուճուճները, ինքուն իմ խուճուճներից, չէ, բարությունը վրից թափում է ու հավատքի ուժով է ամեն ինչ անում, ամեն ինչ հավատքով ու Աստծով, ամեն ինչ հավատքով ու Աստծով։ Զզվել եք ձեզնից, ամենամարդասիրական ճանապարհը ձեր հրաժարական տալ ու ռադը քաշելն է։ Մենք ձեզ չենք ներելու ոչ մի բան, ու ոչ թե քեզ վենդետայով ենք սպառնում, մենք ձեր նման լացիրակ չենք, այս զրոյականներ։ Իմ զրո կետից, գրողուսեր ցավ ուտեք ձեր զրո կետի մեջ եք մտնելու իսկականից։ Օրենքի ուժով, իրավական պետության օրենսդրության ամբողջ ուժով, այն օրենսդրության, որի համար ցելակը գցեն Վրաստանն էլ, Թուրքիան էլ, Իրանն էլ, Ադրբեջանն էլ։ Ու ոչ մի լրագրող ոտի տակ չի ընկնելու։ Լրագրող, որը քաղաքական գործիչ է, ուզում դառնա կամ ոտի տակից սաղ պատեհապաշտներով հավաքվեք գնացեք գետը թափվեք։ Օրենքի պետություն պետք է լինի, իրավական պետության և մեր օրենքները պետք է բխեն մեր մշակույթի, մեր ոգու արժե համակարգից, մեր հոգևոր համակարգից, ու մենք ամեն ինչ էլ կհաղթենք, ամեն ինչ։ Սկանը, ես ես շատ եմ սիրում, մերսի որ լսեցիք, բոլորիդ առողջություն եմ մաղթում, սեր, ուրախություն, խաղաղություն, լիքը պաչիկներ, բայ։